Փաշինյանը գրեթե ամեն օր Facebook-ով ձեռքով սրտիկ է ցույց տալիս։ Դուք դա ձեզ վերագրում եք։ Չէ, չէ, ազիզ ջան։ Իսկ երկրի ղեկավարի համար նորմալ քայլ է այդ սրտիկ ուղարկելը։ Դո չէ, ուրդից։ Սաղին տարավ ջարդեց, ծափողը, մի խոսեցրեք, ազիզ։ Էս դատարկ խոսալն մի չունի։ Պետք է գործողություն կատարվի, աղջիկ ջան։ Դրա ամբողջ ազգը լինի ոտքի, որպես էս միմոսին դուրս անեն, կորցնեն։ Այդ ինչ է, եվրայական նշան է այդ սրտիկը։ Եվրեները շատ կսիրեն, ջհուդները, այդ նշանը։ Իրանք շատ սիրեն։ Ու ինչ որ տեղ կարդացեմ, այդ կինը կեղտոդարան ու եվրեական։ Հետո նրանք եկա այդ կինն է, ինքը չի, ինքը կան ուղեղ չունի։ Նիկոլը առաջին մարդն է աշխարհում ղեկավար, որ բոլորը հայում են, անիծում են, լավ բան ոչ ոք չի ասում, բացի իր խմբակներից։ Հետո իրանք պետք գրեն Գինեսի ռեկորդների մեջ, կան մականուն տարբեր ձևի, էլ անասուն, էլ սրիկա, էլ դավաճան, էլ ոչություն, էլ կապիկ, էլ անոթի շուն։ Մինա երևի ինքը ունի կան մականուն։ Մեզի թող սրտիկ չեն է, թուրքին թող են է։ Իսկ դա երկրի ղեկավարի համար նորմալ Ոչ, ոչ, աննորմալ երևույթ է, անփույթ, փչացած երևույթ է։ Զզվում եմ այդ սրտիկ արտահայտությունից, այդ կապիկություններից։ Ամեն դեպքում դա երկրի ղեկավարի համար նորմալ քայլ է։ Երկրի ղեկավարի համար մենք սովորել ենք, որ ոչ մի նորմալ քայլ չպիտի անի այդ մարդը։ Մենք սովորել ենք, որ մեր երկրի ղեկավարից չպիտի սպասենք նորմալ քայլ։ Սի կներեք, սի տղամարդու բան չի։ Յուբոյ տղամարդ այդպես բան չի անի։ Սրտիկով ինչ է ուզա ասի։ Խոսքը անպատվում է, դու ասում արի ես քեզ սիրում եմ, հա։ Ոչ։ Նորմալ է երկրի ղեկավարի համար նման քայլը։ Ոչ։ Ղեկավարը պիտի ծանր լինի, տղամարդ լինի, որ չգնա թուրքի գիրքը փաթաթվի կամ թուրքի ձեռը պատժի կամ ոտքերը պատժի։ Տղամարդ պիտի տղա լինի, հեսոր լինի։ Ես զզվում եմ։ Պետության ղեկավարը, այ մարդ մեկ չեմ սերիոզնի եղել, էլի։ Սրտիկ, մերդիկ, ես շատ գիտեմ, ուրիշ բաներ։ Սրտիկ ինչ է, ինչ ես ուղարկում։ Ժողովուրդը քո սրտիկից կուշտ է, չի ուզենա։ Ազնվորեն եմ ասում։ Ուղղակի ջղայնանում եմ, որ այդ սրտիկը նայում եմ, էլի։ Ես կուզեի, որ իմ պետության ղեկավարը շատ ուժեղ եղներ, հզոր եղներ, որ աշխարհում այսպես մատով ցույց տա։ Է մեր ղեկավարը կերթա արտասահման, հետները հանդիպի որ գնայես, կամաչես, էլի, ուղղակի, թե ոնց կարելի է պետության ղեկավարը այդքան այսպես նսեմացած, էս չի կարելի։ Դե չէ, ինձ համար հեչ մի բան մի չկա, ես այս քաղաքականությունից հեռու կմնամ, որքան կարող եմ, որովհետև իմ ներվերս ավելի թանկ է ինձ համար։ Իսկ դա երկրի ղեկավարի համար նորմալ քայլ է։ Դե նորմալ է, որ մեկ խաբելով, մեկ այսպես մարդկանց համոզելով, ինչ ասել, գործը առաջ կտանի, էլի։ Սրտիկ են կլներ, եթե ինքը իրոք ժողովրդի համար ինչ-որ լավ բան աներ։